քարոզարշավի ընթացքի վերաբերյալ, կոնկրետ ձեր այս միասնական ուժին առնչվող ինչ տրամադրություններ կան։ Պարզ է։ Ես կարող եմ ասել վերջին մի քանի օրերի մասին, դրանից նախորդող ինչ-որ ժամանակահատված կար, որ պարզապես հիվանդ էի, չէի մասնակցում, բայց Գյումրին, Դավիթաշենը, Արաբկիրը, մանավանդ Գյումրիում ֆանտաստիկ ոգևորություն էր։ Ընդ որում մենք Գյումրիում ունեինք մի հատ իրավիճակ, երբ որ ցուրտ էր շատ, 5 աստիճան էր, բայց հրապարակում մոտ 10,000 մեր գյումրեցի քույրեր ու եղբայրներ էին հավաքված մեծ ոգևորությամբ։ Ես ուղղակի արձանագրում էի, որ այն մենք քայլափոխին մեզ կանգնացնում էին, ճանաչում էին, հարցեր էին տալի, հարցնում էին ինչ ա լինելու, եւ պետք է արձանագրել նաեւ այն, որ գործող իշխանությունը, ունենալով այդ քանակությամբ ադմինիստրատիվ լծակներ եւ այլն, Գյումրիում օրինակ չէր կարողացել այդպիսի ոգևորություն առաջացնել, այդպիսի հանրահավաք կազմակերպել եւ այլն։ Ընդհանուր առմամբ, երբ որ ես վերլուծում եմ մեր աչքի տեսածը, պետք է ձեզ ասեմ, որ առնվազն մեծ քաղաքներում, ինչպիսին է Երևանը, Վանաձորը, Գյումրին, Էջմիածինը, Հրազդանը, Աբովյանը, Կապանը եւ այլն, առնվազն մեծ քաղաքներում գործող իշխանությունը ակնհայտորեն պարտված է։ Թե ընդդիմության որ թևերը ինչ արդյունք կարձանագրեն, այս պահին միարժեք դժվար ասել, բայց ակնհայտ է, որ նաեւ որ առաջատարը ուժեղ Հայաստանն է, որովհետեւ այն ոգևորությունը, որ ես տեսնում եմ ուղեղ Հայաստանի շուրջը, այն հույսերը, այն սպասումները, այն ակնկալիքները իսկապես աննախադեպ են։ Իսկապես աննախադեպ։ Մարդիկ վերջապես տեսնում են, որ եկել է մի ուժ, երիտասարդ, նոր, թարմ գաղափարներով, ուժեղ տնտեսական հիմքով, ուժեղ, այսպես ասած, առանցքով նաև մարդկային, որը պատրաստ է իրականություն փոխել, եւ դա իսկապես ինձ շատ ոգևորում է։ Պարոն Չարոբյան, տեսեք, արևմուտքը մինչ այստեղ գործակալներ է փնտրում, զուգահեռ նաև ինչ որ հրապարակումներով փորձում է աջակցել գործող իշխանությանը։ Տեսանք վերջինը Եվրանյուզում տեղ գտած ինչ որ վիճակագրական հարցում է, որը հղում էր արվել Բրեյվիսին, բայց հենց ընկերությունը հերքել է։ Ի վերջո ինչի համար է սա արվում։ Տեսեք, մեր օրենսդրությամբ արգելված են ընտրություններից առաջ սոցիոլոգիական հարցումների արդյունքները հրապարակել առանց հստակ նշման, թե այդ հարցումը ում կողմից է անցկացվել, ինչպիսի մեթոդոլոգիայով, որտեղ, ինչպիսի ընտրանքով։ Թե որ այդպիսի հարցումների արդյունքներ են գցվում շրջանառության մեջ, դա ակնհայտորեն նախ մեր օրենսդրության խախտում է, երկրորդը պարզապես փորձ է ընտրողների վրա հոգեբանական ճնշում գործադրել։ Ուրախալին այն է, որ ընտրողների մեծ մասը դրա վրա ընդհանրապես ոչ մի ուշադրություն չի դարձնում։ Ընտրողների ճնշող մեծամասնությունը տվյալ դեպքում վստահում է իր խղճին, իր գիտակցությանը, 8 տարիների ընթացքում իր տեսածին։ Շատ դժվար է մարդկանց համոզել, որ այն ինչ որ իրանք տեսել են գոյություն չունի, կամ այն ինչ որ չեն տեսել ընդհակառակը գոյություն ունի։ Մարդիկ գիտեն, որ այս իշխանությունը խոստացել է անկախացնել Արցախը, հանձնել է Արցախը։ Խոստացել է համատարած բարեկեցություն բերել, աղքատությունը ոնց որ կան, այնց էլ մնացել է։ Խոստացել է ժողովրդավարություն կառուցել, ամենահոռի վատ բռնատիրություն ունենք այսօր Հայաստանում, ամենամեծ թվով քաղբանտարկյալներ ունենք, ի դեպ ես ձեզ ասեմ, որ ընտրարշավի ընթացքում տասնյակ նոր մարդիկ են ձերբակալվել, ուղղակի այս թոհուբոհի մեջ դա չի երևում։ Բայց տասնյակ նոր մարդիկ են ձերբակալվել, ամեն քայլափոխին ամենահայտնին Անդրանիկ Թևանյանի ձերբակալությունը։ Հունիսի 8-ին ինչպիսի Հայաստանում ենք արթնանալու։ Ես անկեղծ ուզում եմ հավատամ, որ հունիսի 8-ին մենք կարթնանանք ուժեղ Հայաստանում, այն Հայաստանում, որում կլինեն իրական փոփոխություններ, իհարկե միանգամից ոչ մի բան չի փոխվի, բայց որ մեր բոլորի առաջ կբացվի շանս այդ փոփոխությունների համար, եւ որ մեր բոլորին հնարավորություն կտրվի մեր աշխատանքով, մեր քրտինքով, մեր պայքարով վերականգնել այն ամեն ինչ, որ մենք այս տարիների ընթացքում կորցրել ենք, ապաշնորհության, արկածախնդրության, գուցե նաև ուղիղ դավաճանության պատճառով։ Եվ ուղերձ հանրությանը, ընտրության գնալու հետ կապված ունեք։ Ամենամեծ ուղերձը՝ անպայման եկեք ընտրության։ Ձեզ մի հարց տվեք, ինչ կարող անի իմ մի ձայնը։ Ձեր մի ձայնը կարող անել ամեն ինչ։ Ձեր մի ձայներից է գումարվելու են միլիոնավոր, հարյուր հազարավոր, միլիոնավոր ձայները, որով մեր երկիր փոփոխություն է գալու։ Ուստի ընդհակառակը հարց տվեք, ինչ կարող եմ ես անեմ, որ անպայման գնամ իր ընտրության եւ այդ փոփոխության հասնեմ։ Շնորհակալություն։